Այսօր Կորյունի 21 հասեյում բացվում է Մալի գեղեցկության սրահը, որի բացմանը մենք ներկա ենք, հրավիրված ենք եւ ներկայացնում ենք այս հիանալի եւ շատ օրիգինալ դիզայնով առաջինը, որ մենք նկատեցին գեղեցկության սրահի բացումը կամավոլոք ժամանակ։ Այդ կանացից մեկը մեր շոու բիզնեսում նույնպես այստեղ է Մալի գեղեցկության սրահի բացմանը։ Նարա, արդյոք ձեզ դուր եկավ սրահը, ինչ կասեք սրահի մասին։ Նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհավորել Լիլիթին, շատ գեղեցիկ սրահ է, ուրախությունով։ Ինձ թվում է ես կհաճախեմ, որովհետեւ այն մասնագետները, որ այստեղ կան, ես իրենց հաջախորդն եմ եղել, այնպես որ ասեմ, նաև չթաքցնեմ Լիանչոն, որը այստեղ է աշխատում, երև ինքը ինձ կների, եթե ես իրան Լիանչո եմ դիմում, ես իրան տենց գիտեմ, շատ գեղեցիկ սրահ է եւ ես ցանկանում եմ, որ միայն լինի կանաչ ճանապարհ, շատ հաջախորդներ եւ միշտ հաջախորդները գոլ լինեն։ Երեք շատ բարձրացակ ու շատ գեղեցիկ մոդելներից հասնենք, թե ինչ ու մեկ դուք վստահում ձեր սանրվածքը, այս կսենք Էմմայից, որը կարճ ով կա Հայաստանում մի քիչ դժվար է կարճ սանրվածք պահել, որովհետև շատ քիչ մասնագետներ կան, որ ընդհանրապես հասկանում են կարճ սանրվածքից ու կարողանում են ստանալ ինչ որ ուզում ես։ Հենց որ շատ քիչ մարդկանց եմ վստահում կոնկրետ։ Հիմա հուսով եմ, որ այստեղ կգտնեմ ինչ որ մասնագետ, որը կկարողանա ինչ որ ձևով օգտակար լինի ամեն դեպքում։ Այստեղ առաջինը, որ աչք է ծակում, դա շատ օրիգինալ դիզայն է, որքանով է դիզայնը կարևոր գեղեցկության սրահը, քո գեղեցկության սրահը ընտրելու գործում։ Իհարկե շատ մեծ կարևորություն եմ տալիս իսկ գեղեցկության սրահի դիզայնին, նամանավանդ եթե ճիշտ ճաշակով է ընտրված, մի տեսակ վստահություն է ձեռք բերում, որ եթե մարդիկ նման ճաշակի տերեն, պարզապես նրանք կարողանան նաև սանրվածքի առումով, եթե ընդհանուր կեցվածքի եւ կերպարի առումով ճիշտ խորհուրդներ մատուցել, այդ իսկ պատճառով առաջին հայացքից ինձ շատ դուր է գալիս այս սրահը։ Ես ճիշտ ասած չեմ հասկանում գույներից կամ սանրվածքից, բայց ես գիտեմ, որ ասում են շատ դժվար է բռնել գույնը, այսպես ճիշտ գույնը որոշել մազերի համար աղջիկների դեպքում։ Ինչպես ես դու վստահում քո վարձատանին քո գույնը, չնայած ինչքան գիտեմ դու հաճախ չես փոխում։ Սխալ կողմից տվեցի։ Լավ, ես համոզված եմ ձեզ դուր կգա այսօր այս միջոցառումը, բացումը Մալի գեղեցկության սրահի, իսկ մենք անցնենք հաջորդ հյուրերին։ Կարծում եմ առաջին հերթին այստեղ շփման հարց կա, հասարակ երբ հաճախորդը, որպես հաճախորդ, եթե ընկերության մասին չենք խոսում, եթե հաճախորդը եւ վարպետը կարողանում են զգալ իրար, այստեղ արդեն գործի կեսը կարող ես համարել ստացված։ Կապչունի դու ինչ սանրվածքով ես, դու կարող ես ունենալ մի պարզ հասարակ այսպես ոչ կապված վիճակում ու լինես այդպես նորմալ ինքնագնահատականով, այնպես որ կարը կլինի կամ ուղիղ կլինի կամ երկար, այստեղ հարցը սանրվածքի բարդությունը չի, բայց եթե որպես գաղտնիք ուզում ես քեզ ասեմ, կամո, կարն այնքան էլ հեշտ սանրվածք չի, որովհետև այսօր ես հասկացել եմ մի բան, որ կարը բոլոր վարսավիրները չի, որ կտրում են։ Դե շփման մասին դու խոսացի, ինձ հետ աչքի դե։ Կարի հեղինակը գողից կանգնած է։ Այո։ Հաճելի է։ Ես ուզում եմ հարցնել այս շփման մասին, քանի որ խոսեցի։ Դու նախ ընդունում ես այն վարսահարդարների կամ ոչաբար վարսավիրներին, ովքեր ավելի շատ են խոսում կամ ուղղի հարցնում կլիենտներից, չէ՞։ Չէ, կան կոնկրետ մարդիկ, ովքեր գնում են, ասում են վարսահարդարները ամենաշատ գաղտնիկները գիտեն ընդհանրապես հաստրել։ Դե ասում են։ Քո վարսահարդարը գիտի, քո գաղտնիկները։ Իմ վարսահարդարը արդեն իմ կողքին է 15 տարի։ Այսինքն գիտի։ Ինքը իմ հետ կապած շատ բաներ գիտի, որովհետև մենք վաղուց արդեն հաճախորդ ու վարպետ հարաբերություններից դուրս ենք եկել ու արդեն մեր մոտ վաղուց արդեն ընկերության է վերածվել։ Մի ամբողջ կյանք մի պատմություն ունենք իրար հետ անցած։ Դրա համար այդ առումով ես շատ հարցեր կարող եմ վստահել ու նաև ինքն էլ ինձ։ Դրա համար չէ, չկա այնց հատուկ թեմաներ, որ արգելված են, չի կարելի որ հնչի։ Պարզ մարդկային նորմալ հարաբերություններ, որ մենք ունենք իրար հետ։
Անայի Սիմոնյանը նոր սանրվածքով նկատի ունեմ նոր գույնով, դու բացացել ես կրկին, չէ, կրկին չէ, առաջին անգամ։ Առաջին անգամ, այո։ Շատ ուրախ եմ, որ փոփոխություն կա արդեն, որովհետև ես վախենում էի սկզբում, որովհետև սև գույնից հետո բացացնելը շատ դժվար է, բայց շատ հանգիստ եմ ու ամեն ինչ շատ լավ ընթացավ, մազերիս որակը չփչացավ կարևորը։ Իսկ միգուցե սա առաջին քայլն է ավելի շատ բացացման, միգուցե Անայից, այսքան Անայից Սիմոնյան դառնում է շիկահեր։ Շիկահեր չէ։ Չեմ կարող միջև վերջ բացել գաղտնիքները, բայց ամբողջովին շիկահեր չէ։ Դա քեզ հարկավոր է նոր միգուցե տեսահոլովակի համար, թե պարզապես։ Այո, նոր ձայնասկավարակի շապիկի համար։ Ասեն Աշնանը նոր նորություն է սպասում Անայի Սիմոնյանից, ինչ կասես Մալի գեղեցկության սրահի մասին։ Շատ գեղեցիկ է արված սալոնի դիզայնը, երևի թե որակը վարսավիրների թե մնացած մասնագետների ընթացքում կերևա, բայց վստահ եմ եւ ճանաչելով տնորենին Նիլիթին, վստահ եմ, որ շատ լավ հաջողություն կունենա այս սալոնը։ Դիզայնը նորից եմ կրկնում, շատ գեղեցիկ է, ինձ շատ դուր եկավ հենց դիզայնը։ Բարև ձեզ, ես Լիանան եմ, փորձեմ հակիրճ ներկայացնել մեր գեղեցկության սրահի մասին։ Մեր գեղեցկության սրահը ունի բազմաթիվ սրահներ, ինչպիսին դիմահարդարման և վարսահարդարման երկու VIP սրահներով, մի ամբողջ սրահով, մատնահարդար և պեդիկյուր, երկու նորից մասերով բաղկացած։ Ունենք բազմաթիվ ծառայություններ, որոնց մեջ կան առանձնահատուկ տղամարդկանց սրահ, որտեղ տղամարդը առանց կաշկանդվելու կարող է սպասարկվել մեր VIP սրահից, ստանալ մազաթափության, մաշկի խնդիրների հետ կապված ցանկացած տեսակի ծառայություններ և զգալ իրեն առանձնահատուկ։ Մեր ինչպես նաև նկատեցիք, մեր սրահը ինքը ես կարծում շատ յուրովի է և ցանկացած հաճախորդ ինքը առանձնահատուկ և կարևոր կզգա իրեն այդ օրը հաճախելով մեր գեղեցկության սրահ։ Աշխատում ենք շատ ֆիրմաների հետ, ներկայացնում ենք բազմաթիվ ֆիրմաներ, ինչպես ֆրանսիական, այնպես իտալական, ցանկացած հաճախորդի կմահաջ ցանկությունը կատարելու համար և կարծում եմ, որ ուղղակի մնում է հաճախ են մեր գեղեցկության սրահը։